Արմեն Թաթոյանին նրան ուղարկված բանավեճի հրավերից։ Ես ինքս էլ եմ Նիկոլ Փաշինյանին հրավիրում այստեղ մեր տաղավար եւ ինչու ոչ այս հարցի շուրջ քաղաքական, քաղաքագիտական բանավեճի։ Նիկոլ Փաշինյան, ես ձեզ հրավիրում եմ բանավեճի, եկեք, եւ ես վստահ եմ, որ դուք այդ բանավեճում պարտվելու եք։ Պարտվելու եք եւ կարմրած դուրս եք գալու մեր տաղավարից, որովհետեւ դուք այս հարցում փաստարկներ չունեք։ Ցավոք սրտի, եթե ունեք, եկեք, խնդրեմ, բանավիճեք։ Դրա համար այս հաղորդաշարը թող լինի նաև բանավեճի հրավեր։ Եթե անգամ Նիկոլ Փաշինյանը չկա, թող Նիկոլ Փաշինյանի թիմից որևէ մեկը գա բանավեճի։ Դրանից առաջ, մինչև այս փաստաթղթի հրապարակումը, Նիկոլ Փաշինյանը ինքն էր այսպես շատ ամպագոռգոռ կերպով ազգային ժողովում հրավիրում երեք նախագահներին միասին բանավեճի։ Երեք նախագահները իհարկե մերժեցին, ասեցին, որ մենք չենք գա բանավեճի։ Ըստ էության, քանի դեռ Նիկոլ Փաշինյանը չի հրապարակել այս փաստաթուղթը, ինչը հրապարակվեց։ Իսկ փաստաթղթի հրապարակումից հետո